ուրեմն նանե անունը անունների ցուցակում զաքսում չկար թող ինձ ներվի արդեն վաղեմության ժամկետնել է ես փող եմ տվել որպեսզի նանե անունը գրեն Բայց լավ է կողմնորոշվել եք Հաբայ Բագրատունու համար Հաբայ չանեի Տեսեք լուրջ եմ ասում հետո մեր քաղաքում նանեններ կան բայց առաջինը նանեն է Առաջինը մեր նանեն է եւ ասում եմ զարմանալի երևի ինձ որ ասին չի հետո հայրիկս ինքը եղել է ես գիտեի որ այդ ցուցակում պետք է լիներ իսկ նանե անունը չկար Իսկ երկրորդը երբ որ ծնվեց Լիպարիտը իմիջիալուս նանեն լրագրող Լիպարիտը օպերատոր է Ուրախ եմ նաև այն առիթով որպես հայ մարդ որ Քեսաբի մասին վերջի վավերագրական ֆիլմը արել են իմ երեխաները Լիպարիտը եւ նանեն գնացել են Քեսաբ եւ 6 ժամանոց շատ լավ ֆիլմաշարք է այդպես Հովանավորից Ղազարում ապրող Հայր Համազասպը Հայր Համազասպը Ինչ ենք անցնում աթեիզմ, հա ինստիտուտում ես Բրյուսովն եմ ավարտել, այդ աթեիզմի դասի ժամանակ ես հանդիպեցի նանեն, որ ռազմի իմաստության աստվածուհին է ու մտածեցի, եթե ես ամուսնանամ, աղջիկ ունենամ, ես կուզենամ նանե դնեմ իր անունը, երբ որ մենք ամուսնացանք, ասի Էդվարդ, մի բան եմ խնդրում, էլի թույլ կտաս այս անունը ասա որ դու ես ուզում էլի որ տատիկը բանը չասեն հա երկրորդը ինչ կուզենաս կդնես ոնց որ մի թեժացավ իրավիճակը երբևիցե լինում է միշտ համակարծիք եք թե լինում է որ տարակարծություններ են լինում պիտի որ լինի Չգիտեմ, բայց մեր երեխաները ուրախանում են մեր կռիվների վրա։ Բայց այդպիսիք լինում են։ Ասեմ ես, քանի որ մենք դպրոցական ընկերներ ենք, ոնց է որ ձեր դպրոցական ընկերոջը հանդիպում եք ցանկացած տարիքում, քեզ թվում է դու 17 տարեկան ես, չէ՞։ Մեր ամբողջ կյանքը այդպես անցավ, մենք իրար հետ նենց ենք կռվում, ոնց որ դպրոցական ընկերներ։ Դասամիջոցին ոնց կկռվեի։ Մեր փոքր աղջիկը Ռաֆայելան ասում է, հենց սկսվեց։ Այս կարգի են եղել։ Իհարկե շատ լուրջ խնդիրներ ենք ունեցել 2008 թվականին եւ պատերազմի հետ կապված եղել ենք ճիշտն ասած հեղափոխականներ։ Մենք ի սկզբանե որոշել ենք երկու երեխա ունենանք։ Ծնվեց Նանեն, հետո Լիպարիտը, հետո երբ որ եղավ երկրաշարժը, մենք որոշեցինք երեխա որդեգրել, հետո տեսանք գործընթացը շատ դժվար է։ Մտածեցիք ինչի չունենանք։ Ու որոշեցինք երեխա ունենալ։ Հայրենասիրության Ու այնքան ենք ասել, որ այս երկուսին ունեցել ենք հանուն ընտանիքի, երկուսին հանուն հայրենիքի, փոքր աղջկան մեր Ռաֆայելային, երբ որ շարադրություն են տալիս երկրաշարժի մասին, ինքը գրում է անկեղծ ասած չգիտեմ երկրաշարժը ինչ բան է, բայց մի բան գիտեմ, եթե ինքը չլներ ես չէի ծնվի։ Գայանեն եւ Ռաֆայելան ծնվեցին երկրաշարժից հետո։ Կոնֆլիկտները բերում են զարգացման, բայց դե ցանցրույթի գործոնն էլ կա, դուք համարյա կեսդար միասին եք։ Լինում են պահեր, որ հոգնում եք իրարից, որ պիտի հեռու մնաք։ Հարց ուղում եմ պարոն Ասատրյանին։ Հա, դա կլիներ, եթե ինքս ինձնով չսպաղվեի։ Ես պարապ չեմ լինում։ Անկամ երբեմն եղեք նադուրում ասում են Երևան ես լնում ասում եմ ինչի ասում եմ չես գալի գյուղամեջ էլ այնտեղ բազարի խաշմերուկ ունենք չէ ես միշտ գործ ունենում եմ անկամ այն պարապությունից են կռվում կարծում եմ ինքը միշտ իր գործն է ունենում ես իմ երբեմն միասին ենք ունենում ասենք թե երեխաների խնամքի ցերեկային կենտրոն բան հա մեկս մեզ անում մեկս բայց փորձում ենք ամեն մեկս կայանալ Ես ասեմ, թե լուսանկարչություն եմ անում, ինքը երբեք չխառնում, եթե չասեմ, երևի բոլոր ընկերուհիներին նկարել եմ գոն։ Դե խառնում, ինչ-որ մի կերպ միջամտում։ Հա, օգնում է, էլի այսպես, կամ, չգիտեմ, ցուցահանդես բան եմ անում, էլի կողքիս է։ 70 ինչ տարիք է։ 70-ը 70-ը կյանքը սկսելու տարին է։ Հա, ես նոր հասկացա, որ Իշքան գործ կա դեռ անելու, իշքան բան կա սովորելու եւ անգամ մեր այդ վերջի շրջագայությունը ինձ համար, որ ինձ ասեին ապտակ ստանաս հերթական անգամ 70 տարեկանում, որովհետեւ Էդվարդ Բագրատունին գնաց եւ չէր կարողանում խոսել իրենց հետ։ Ես լեզու կսովորեմ։ Որ լեզուն եք սովորելու։ Անգլերեն եմ սովորելու, որովհետեւ Ֆիլիպինցին եկելա խոսում է
Հնդիկները բոլորը խոսում էին Թայվանից կար, այդ վարդը չի խոսում։ Երկրորդ շնչառություն վերցնելու ժամանակն է, Հա, փաստորեն։ փաստորեն ես բաց թողում ունեի, եւ ես անպայման կողեմ առաջ կայեմ դա։ Տիկին Խնկամուշ, ձեզ համար 70 ինչ տարիք է։ 7 թիվը ինձ համար շատ հետաքրքիր թիվ է։ Տարիներ առաջ, երբ որ ես Գերմանիայում էի 2 ամսով, Գյոթե ինստիտուտում վերապատրաստման էի, ես աստվածաշունչ նվեր ստացա ամերիկացի քահանա, որը ծառայում էր գերմանական եկեղեցում, ինձ նվիրեց այդ աստվածաշունչը եւ ասեցին, որ գիտես, ձեր ազգի մասին պետք է ինչ-որ բան ներկայացնեք, ու ես շատ հետաքրքիր էր, ինձ ներսից ասվեց վերցրու այդ աստվածաշունչը գնա ու գրի Այբուբենը ձեր եւ խոսա դրա մասին։ Մեր այդ խմբում 12 ազգի ներկայացուցիչներ կային։ Եվ այդտեղ մեր Այբուբենի 7-րդ տառը դա N է շշաձև, Էմանուել, Աստված մեզ հետ։ Եվ այդ 7-ը շատ խորհրդանշական է։ 7-ից հետո գալիս է 8-ը, որը հավերժություն է։ 8-ից հետո գալիս է 9, այսինքն երբ որ ես դառնամ 90 տարեկան, ես հասկանում եմ, որ մի բան ավարտվում է եւ մի նոր բանի սկիզբ է։ 100-ամյակի սկիզբն է։ Հա։ Հրաշալի։ Ես հիմա խոստանամ ձեզ, որ մեր պլյուս-մինուս 100 շարքում մենք հանդիպելու ենք։ Հա, 100-ին ես պատրաստվում եմ։ Անպայման, ես այցելելու եմ ձեզ։ Շնորհակալ եմ, որ այսօր եկաք, որ այս հումորով դրական հաղորդումը ստացանք, հուսամ ձեզ էլ այն դուր եկավ։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ ենք, Այո, հաջող։ իհարկե շատ բաներ ունենք խոսելու։ Հանդիպելու ենք դեռ։ Դուք մի քանի օր առաջ եք վերադարձել կրուիզից, որ մեկնել էիք ձեր ամուսնության տարեդարձի կապակցությամբ, թե ամուսնու ծննդյան։ Որոշում կայացրեցի, ասես տարի մենք երկուս էլ դառնում ենք 70 տարեկան, թող օրիգինալ լինի մեր ծնունդ, ռեստորան չենք ուզում, խնջույք չենք ուզում, եւ անակնկալ արեցի, իր ծնունդը նոյեմբերի 4-ին էր, մենք պետք է Եվրոպա գնայինք, ամեն ինչ պատրաստ էր, ինքնաթիռի տոմսերը գնված էր, բայց չգիտենք ինչու Իտալիայի դեսպանատունը մեզ մերժեց։ Եվ ստացվեց այնպես, որ մենք գնացինք Պարսից ծոց։ Սա էլ էր շատ հետաքրքիր, որտեղ մենք նոր տարին երբեք մեր մտքով չէր անցել, որ հնարավոր է նոր տարին դիմավորենք երկնքի ու ջրի միջև, ծովի վրա, 18-րդ հարկում հսկանավի։ Բան է դա անակնկալ ձեզ դուր եկավ, թե ծայրացակ, որ ինչի է ամեն ինչ վերահսկողությունից դուրս գնացել, ընտանեկան բյուջեն մսխվում է, թե Վերջին 44 տարում դա երևի ամենասիրուն բաներից մեկն էր, որ Խնկանուշը ինձ նվիրեց։ Սովորաբար մենք փորձում ենք հետաքրքիր անել ծննդյան օր բան, բայց սա շատ լավն էր։ Ասեմ, որովհետև ինձ աշխարհ տեսած մարդ եմ համարում, բան, բայց այդպես չի, որովհետև նավով շրջագայելը բոլորովին ուրիշ հաճույք է եւ ուրիշ մշակույթների հետ է շփվում։ Ես շատ ուրախ եմ եւ շնորհակալ իրենից։ Գնդակը ձեր դաշտում է անակնկալների։ Այնպեսի նշաձող է սահմանված, որ ես չգիտեմ, Դե ուսանանակի փետրվարի չեք մտածելու։ 22-ին էլ իր 70-ամյակին ենք հասնում, հենց որ ես ջանում եմ։ Համարժեք մի բան մտածել եք։ Անպայման։